այս հանդիպումից ինչ տպավորություններով եք հեռանում, հույս ունեք, որ ինչ որ տեղաշարժ կլինի։ Եթե կոնկրետ ես ասեմ, այս ամբողջ ընթացքից մենք շատ դժգոհ ենք, թե քնչական աշխատանքի, թե այնի աշխատանքների, թե ամբողջ գործողությունից չմանրամասնեմ, դժգոհ ենք։ Բայց այս հանդիպումը, հանդիպման ժամանակ բարձրաց հարցերը, այսինքն պատասխաններն են, որ քննական փուլում են, բայց որ ասեմ լիարժեք մենք բավարարված ենք իրանց պատասխաններից, չէ։ Պարոն Բարսեղյան, ձեր գլխավոր հարցը, արդյոք վարչապետ Փաշինյանի ներկայացած վարկածից բացի, որը պաշտոնականն է եւ միակ այլ վարկածքնության առարկա դարձվել է, թե ոչ, ինչ պատասխան տվեցին։ Կա այլ առարկաներ, կա քննության առնվել է, մի վարկածով չի, բազմակողմանի քննություն է տալու։ Չեք ասի, հա, թե ինչ վարկածների մասին է խոսքը։ Դե արդեն էլի պարոն Նորիկյանը ձեզ մանրամասը պետք է ասի։ Որոշ հարցերի կապակցությամբ տրվել են պատասխաններ, որ դրանք ընթացքի մեջ են, որոշ հարցերի վերաբերյալ արձանագրվել են, որ դրանց անհրաժեշտությունը չկա։ Ըստ էության դուք կտեսնեք ինտենսիվ քննարկում տեղի ունեցավ նոր, այս պայդրությամբ ժողով կողմին հետաքրքրող բոլոր հարցերը բարձրացվել են։ Մենք հաստատապես պնդում ենք, որ այդ հարցերի պարզաբանման ուղղությամբ հետամուտ կլինենք մինչև վերջ։ Մասնավորապես ցանկանում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ հանգամանքի վրա։ Ներողություն։ Ինչպես մեր, այնպես էլ դատախազության կողմից մեր կողմից բարձրացած հարցի համատեքստում մենք ստացել ենք պատասխան, որ այլ վարկածների գոյությունը այս պահին բացառված չէ, ընդանում է ստուգողական, քնչական, դատավարական գործողություններ հնարավոր բոլոր վարկածների ուղղությամբ, բայց կոնկրետ որևէ արդյունք, որևէ այլ վարկածի վերաբերյալ մեզ չի տրամադրվել որևէ սպառիչ տեղեկություն։ Ցանկանում եմ ձեզ տեղեկացնել, որ այս պայդրությամբ այս քրեական վարորդի շրջանակներում թվով 5 անձ է քրեական հետապնդման ենթարկվում, զինվորական դատախազի կողմից չի բացառվել, որ այլ անձանց նկատմամբ նույնպես քրեական հետապնդումներ կիրականացվեն, դե ինչ ծավալի, ինչ բնույթի մեզ չի տրամադրվել տեղեկատվություն։ Խոսքը սպայական գազի մասին է։ Եթե չի կոնկրետացվել, բայց չեմ կարող ասել ինչ շրջանակի, բայց չի բացառվել այլ անձանց նկատմամբ քրեական հետապնդում անցկացնելու հնարավորությունը։ Փորձաքննությունների եզակացությունները ստանալուց հետո չի բացառվել այլ բնույթի փորձաքննություններ նշանակելու, այլ բնույթի քնչական գործողություններ իրականացնելու համար։ Մեր կողմից հստակ արձանագրվել է, որ դժոխ կողմից ակնհայտ անվստահություն կա Հայաստանի Հանրապետության գործադիր իշխանության, իրավասում արմինների, դատախազության, ինչպես նաև վարույթ իրականացնող մարմինի նկատմամբ, եւ այդ կասկածամտությունը, անվստահությունը պայմանավորված է հենց այդ իրավասում արմինների հրապարակային գործունեությամբ, ինչպես նաև գործով շահագրգռություն կամ ցուցմունք կամ հրապարակային որևէ փաստական տվյալ հաղորդած անձանց եւ ցուցմունք տալու ցուցմունքների միջև արկայական հակասություններով, ինչպես նաեւ այդ անձանց տված բացատրությունների կամ ցուցմունքների հակասություններով, որոնք էլ ստեղծել են այս իրավիճակը։ Մենք պնդել ենք, որ այլ վարկածների ուրեմն հավանականությունը մասնավորապես բարձրացվել է հարց նույն հենց շմոլ գազի հետ կապված խնդրի, շմոլ գազի առաջացման մեխանիզմների, զինծառայողների, ուրեմն դիակների դատաբժշկական փորձաքննությունների եզակացությամբ ամրագրված այն հանգամանքը, որ մահը վրա է հասել շմոլ գազից եւ այրվածքային շոկից, դրանք առանձին հանգամանքներ են եւ պետք է դեռևս փորձագետերի իսկ անհրաժեշտության դեպքում այլ փորձաքննության միջոցով հավաստվի կամ հերքվի, թե կոնկրետ դրանցից յուրաքանչյուրը որքանով է գտնվում նույն կամ պատճառահետևանկային կապի մեջ, այսինքն հրդեհից է առաջացել այդ շմոլ գազը կամ այդ շմոլ գազը հրդեհից առաջ գոյություն ունեցել է, թե ոչ, պետք է ֆիքսվի որ պահին է եղել շմոլ գազը, այսինքն բազմաթիվ բոլոր հնարավոր ու անհնար վարկածների շուրջ բարձրացվել է, քննարկվել է։ Մեր կողմից հարցը բարձրացվել նաև հնարավոր պետական դավաճանության մասին կամ հակառակորդի կողմից հնարավոր գործողությունների արդյունքում այս ողբերգության ուրեմն իրականացման հնարավորության մասին։ Մենք ստացել ենք պատասխան, որ բոլոր ուղղություններով իրականացվում են քնչական գործողություններ եւ որևէ արդյունքների մասին այս պահին հնարավոր չէ արձանագրել։